իրազեկել ա, ոչ իրազեկել ա, ոչ հարգանքի տուրք ա մատուցել, ոչ մի բան, ոչ մի բան, այսինքն ամեն կերպ փորձել մոռացության տալ այս մարդիկ, մոռացության տալ հայ ժողովրդի մասնակցությունը այս ամեն ինչին, ընդհակառակը ուրիշ քողի տակ ներկայացնել, որ եթե Ստալինգրադում ուրեմն պարտվեին խորհրդային զորքերը, մենք ունենալու էինք ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Այ խեղկատակ։ Դուք պարտվեիք, Թուրքիան արդեն պատրաստվում էր մտնի Հայաստան երկրորդ ցեղասպանությունը իրականացնելու։ Այն մնացածին, որ մեզ ասում էին, որ դուք էլ ուրեմն այդքան տեղը ձեր գերեզմանի համար շատ է, գալիս էին երկրորդ անգամ ցեղասպանություն, էթնիկ զտում կատարելու։ Այդ ում ես ինչ ասում։ Այ գյորբագյոր։ Այ իրոք գյորբագյոր։ Դուք ովքեր եք։ Ես զարմանում եմ օրինակ սրանց, ով է, Հատուկ գտել են ոնց են սրանց գտնում, ոնց են սրանց պեղում եւ ոնց 100 երեսանի։